եթե զվարճանալ, ապա հանգստանալն ու զվարճանալը համատեղվում է մեկտեղ։ Արդեն 1 տարի ընթերցում եմ Պրապուպադայի Բհագավադ Գիտա գիրքը։ Ես հանգստանում եմ առանձնանալով ու կտրվելով բոլորից։ Կողմ եմ առավոտյան վաղ արթնանալուն, միայն մի շրջան էր, որ չէի կարողանում առավոտյան վաղ արթնանալ, դա հղիության պատճառով։ 4 տարի կլինի, որ հետաքրքրված եմ յոգայով, բայց արդեն մոտ 2 տարի է կլանված եմ, այսպես ասած։ Յոգան հոգու և գերհոգու հետ շփումն է, այսինքն մարդկային փոքրիկ հոգու և աստվածային հոգու հետ կապն է։ Պատերազմից առաջ հանգստանում էի աշխատանքի գնալով, երբ ես աշխատում էի, ես հանգստանում էի, ես զվարճանում էի, լցվում էի էներգիայով։